Բարև ձեզ։ Սիրելի հայրենակիցներ, եթերում արեմցան Հայաստանահերոստատեսցիան լուրերին հերթական թողարկումն է։ Սա ծրագրիննա։ Հայ ժողովրդի դեմ իրականացվող հայացահագասպանություն, երիտասարդության խոչնդոտն են Աշոտ Հարությունյան։ Իզրայելի նոթոժ Բեյրութի ակենտրոնական շրջանին յերան Թալա, Բաքու կայլի մզնի հետ խոսել պահանջների ու հրամանների լեզվավի ԽԽՎ նախագահ Freedom House-ը քոջանում հետաքննել Բաքվի ռազմական հանցագործությունն ու պաշտպանել Արցախահայության իրավունքն են։ Բաքու Ստեփանանգերտաշենքերը ք շահվեցան Ադանա հնագետն Կիլիկյան թագավորության դարաշրջանից մնացած իրերի կտորներին ճարալ Հայ ժողովրդի պատմության վաղ ելյան մխլա Մարտահարավերնե վերթուլացրալն մեր քեսոնակության վերջին 10 տարիների ընթացքում իրականացումա թայզատեսակի ցեղասպանություն վերэспарնումա յейի դասարդության ապագային Չաոչ միայն ֆիզիկական գոյության վտանգալ նաև սոցիալական տնտեսական ու հոկեբանական խոչընդոտն է վերխնգարումն ամուսնության ու ընտանեկազմի հնարավորություններին Ֆինանսական դժվարությունն պետքեր գործազրկություն ու ցածր աշխատավարձերը ստիպումն ճահիլներին հետաձգքի նյութ ամուսնությունը սոցիալական ու հոկեբանական ճ շումնեն Մինգեր քաղաքական անկայունությունը խորապես ազդումն յուրացապակայի հանդեպ վստահության յերա։ Հայ ժողովրդի ապագան Պանդ ընտանիքների մեջի է։ Հետևաբար պետությունը հասարակությունը ապարտավորն Քայլեր ձեռնարկին és ցեղասպանական վտանգը կանխելու հետի աճացելով երիտասարդներին ամուսնանալու ընտանիք կազմելի հարցերում։ Իսրայելին Inkna Tchernen գնդակոցալուն Բեյրութի կենտրոնում գտնվող Ռասալնաբա շրջանը ռմբակոծության մասին Ռիանովսցին հայտնала ականատեսն։ Հակառակորդի Inkna Tchernen հենց 1262-ին հծր Ռասալնաբայի շենքերին ասала գործակալության աղբյուրը։ 5 շաբթյура ավելի վաղ էի ժա զերան հայտնաձալ արվե Իսրայելական բանակը քարակա պեցրա Լիբանան մաքի ժամանակավոր ուժերի խաղապահների штаբի տարածքում գտնվող օբյեկտին յերան։ Արցունքում երկու մարտ վիրավորվալա։ Եվրոպայ խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նախագահ Թեոդորոս Ռուսոպուլոսը Ալֆանյոսին այն ծուրտ մնշալավեր Եղեքախավոյ Մարսախի վերաբերյալ լրություն կավեջու բազմիցս քննարկումն ըներալէդ հարցի շուրջ։ Ինքն կեցալա վերաադրբեջանցիք փորձ այն ձգձքին քննարկումն են ու Եղեքախավան շարունակու մակ քննարկել ադրբեջանն ու Արցախը հարցը։ Ռուսոպուլոսը հայտնելով ավելի քան 120 հազար մարդ ստիփատներ թողել Ուրաստներ ու Կոչարլա Ադրբեջանին քայլեր ձեռնարկել վեհաժողով եթերնալի հետ։ Ինչնեւ Կանադատը Ադրբեջանի գազած ահմոթի ցույցակը վերահargելու 76 խորհրդարանականների մտքի երկեր ընդգծելա վերտահակումը վեհաժողովի ժողովրդավարական ցզբունքտեին։ Ռուսոպուլոսը վիլսրալավեր վեհաժողովը մնամա հավատարի մրան ժողովրդավարական ցզբունքներին ու ընդունում չի Ադրբեջանի պահանջնեն Ռիդմ հաուսի հաշվետու՞ն հրավիրում է Արցախում этնիկ հայրենիքատման բակվի կողմից իրականացված խախտումներին յուրան վեր տարիների ընթացքում անգեծրալուն բռնի տեղահանության։ Կազմակերպությունն ուշումավեր ադրբեջանական պետության գործողությունն համապատասխանում է этնիկ շտումների ճափանիշներով նախկին հարավսլավիայի դեպքերը։ Ֆրիդմ հաուսը հաստագրала արտադրական սփանությունների հոշտանգումների կամայական ձերբակալությունների սնդի ու դեղերի հասանելիության համանախապակումն է մինգե քաղաքացիական բնակցության նկատմամբ ռնություն ու ռազմական հarczակումն է։ Այս գործողությունն կարին voraqavor vim որպես հarczակորցությունն է միջազգային քրեական դատարանի հրոմի կանոնադրության համաձայն։ Գազագերբությունը կոչանում մակին YAHK-ն միջազգային քրեական դատարանին հետաքննելու պատասխանատվության ենթարկել մեгаվորներին։ YAHK-ով մասնակից երկրներին կոչ արվում օգտագործել մոսկվայի մեխանիզմը Ադրբեջանի գործողությունների հետakնության հետից Բաքվի կառավարությանը ապահովել հայերի անվտանգի դեռնալը Արցախ Արցախա բռնազավթված տարածքներում մշակութային ժառանգության պահպանության պետական խորհրդի քարտուղար Սեգեյ Գեշավերձյանը հայտնել է Բաքվի վարչակազմում 22-ը զանգվածային քանդումն է Ստեփանակերտ, հատկապես Թումանյան փողոցի երկայնքա։ Տարածքը վերներառոմա 19-ից 20-ը դարերի մասնավոր շինությունների հողին հավասարվող խախտելով հազարավոր սեփականատերերի իրավունքն է։ Շահվերձանը կոչ արվա Ստեփանակեթի բնակիչներին պահանջել Հայաստանային իշխանություններից միջազգային կազմակերպություններից քայլեր սկսել ապահովել Արցախա բնակիչների յետերնալի ու ցեփականության իրավունքն են։ Ա ադանին անազարբահ նագուն քաղաքումը քեցող ունագիտական պեղումներին վախտը հայտնաբերվող Կիլիկիան թակավորության ժամանակաշրջանին պատկանող արժեքավոր իրեր։ Դոցենտ Ֆատիխ Էրհանը նշալավեր էր, արկատավյալները վրան կարծումն վերտակ Կիլիկիան թակավորության դարաշրջանից մնացած 40-ից ավելիերից մնացած կտորնային։ Ինքնգծալավը անարձաբան Կիլիկիայի հայկական թակավորության ամենամոცնագուն քաղաքներamongննա։ Վերջին երկու շաբաթների վախտը իրականացված գործերի արդյունքում հնագետն է ստացել մի քանի հետաքրքիր գտած Անտիկ հողակիկենտրոնում 80-ից 120 -80 մ² տարածքում հայտնաբերված հետքերը ըստ ամենայնիի կապված են տաճարի կամ օրիշինության նհետ։ Ասալա Էրհանը։ Հանգետեն իրականացներավ շուրջ 3 մետր խորությամբ հորատումն է հայտնաբերալ նաև խոխործ կնանոց ու մեծահասակների կմախքի մնացորդ, թե մինգեր խիտ մոխրի շերտեր ու տաբեր տեսակի կերամիկա։ Էս գտածունն ոչ միայն արժեքավորն պատմական տեսանկյունան, այլ նաև նշվում է որ է տարածքում մարտկազմնակության տիվը հավանաբար լինա 200-ից 250 հազար ան այս երափակալավեր հայտնաբերված արկածն են հնագույն քաղաքն այն շինությունը կապվածն ու այդ պեղումների արդյունքում բացահայտված նյութերը կարի նշանակալի ներդրում ունենան Կիրիքյան թակավորության պատմության ուսումնասիրության հետ։ Սիրելի հայերենակիցներ, ծորվայտի այսքաննք նախատես alın շնորհակալություն ուշադրության հետի։ Պնդկացիկ։